Մաթեմատիկա 3-րդ դասարան, դաս 90, վարժություն 531, հաշվիր արտահայտության արժեքը օգտվելով գումարման տեղափոխական և զուգորդական հատկություններից։ Հիշիր, մի քանի թվերի գումարը հաշվելիս կարելի է ցանկացած երկու գումարելի փոխարինել դրանց գումարով։ Դարձյալ հիշելու ենք գումարման տեղափոխման հատկության մասին և գումարելու ենք այնպես, ինչպես մեզ համար հեշտ է։ Օրինակ, առաջին օրինակում 147-ին 153 գումարելը հեշտ է, ինչու, որովհետև 7-ին գումարած 3 ստանում ենք 10-ը։ Հետևաբար, 147-ին եթե գումարենք 153, կստանանք 300, իսկ 300-ը կլոր թիվ է և հաջորդ թիվ կատարվող գործողությունները ավելի հեշտ կկատարենք։ 30,000-ին կգումարենք 160,000, կստանանք 200,000, իսկ 200,000-ին կգումարենք արդեն ստացած 300-ը։ Մյուսները կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 532։ Կազմիր այնպիսի արտահայտություն, որի արժեքը հաշվելիս կիրառես գումարման տեղափոխական հատկությունը։ Օրինակ, 420-ին գումարած 500, գումարած 180, գումարման զուգորդական հատկությունը, 20-ին գումարած 30, գումարած 180, գումարած 470, վարժություն 533, կշռման արդյունքների հիման վրա, հաշվիր, թե քանի գրամ է կշռում մրգերից յուրաքանչյուրը, 1 նուռը և 1 խնձորը կշռում են 300 գրամ, 1 նուռը, 1 խնձորը և 1 տանձը 450 գրամ, 1 խնձորը և 1 տանձը 250 գրամ։ Քանի որ մենք գիտենք 1 խնձորի և 1 նռան կշիռը, հետևաբար 450-ից կհանենք 1 խնձորն ու 1 նուռը, այսինքն 300, կստանանք 150, տանձը կշռում է 150 գրամ։ Վերջին, երրորդ պատկերում ունենք 1 տանձ, 1 խնձոր։ Քանի որ տանձը 150 գրամ է, հետևաբար 250-ից կհանենք 150-ը, կստանանք 100, խնձորը կշռում է 100 գրամ։ Եվ վերջում, 300-ից կհանենք 100 և կիմանանք, որ նուրը կշռում է 200 գրամ։ Վարժություն 534, լուծիր խնդիրը, դժվարանալու դեպքում փորձիր կիրառել գումարման հատկությունները։ Աննան վճարելով 470 դրամ գնեց 1 պաղպաղակ, 1 հաց և 1 գաթա։ Սոնան վճարելով 320 դրամ գնեց 1 պաղպաղակ և 1 հաց, որքան արժե 1 գաթան։ 470-ից կհանենք 320։ Արան 1 գրիչի, 1 կարկինի, 1 գնդակի համար վճարեց 1240 դրամ։ Հայկը 1 գրիչի և 1 կարկինի համար վճարեց 420 դրամ, որքան արժե 1 գնդակը։ 1240-ից կհանենք 420։ Վարժություն 535, լուծիր խնդիրը, դժվարանալու դեպքում փորձիր կիրառել գումարման հատկությունները։ 3 թվերի գումարը 2546 է, առաջին երկուսի գումարը 1761 է, որն է երրորդ թիվը։ 2546-ից կհանենք 1761։ 4 թվերի գումարը 2374 է, առաջին երեքի գումարը 1720 է, որն է չորրորդ թիվը։ 2374-ից կհանենք 1720։ Վարժություն 536, լրացրու աղյուսակը։ 9999-ից կհանենք 3279-ը, ստացված պատասխանը կգրենք տարբերության բաց վանդակում։ Քանի որ երկրորդ սյունակում մեզ մոտ նվազելին է բացակայում, հետևաբար հանելին և տարբերությունը կգումարենք իրար, 1219-ին գումարած 7682, պատասխանը կգրենք վերևի դատարկ վանդակում։ Երրորդ սյունակում մեզ մոտ բացակայում է հանելին, հետևաբար պետք է 7824-ից հանենք 5001, ստացված պատասխանը կգրենք մեջտեղի դատարկ վանդակում։ Չորրորդ սյունակում նվազելին և հանելին հայտնի են,
Հետևաբար կկատարենք հանման գործողություն և պատասխանը կգրենք դատարկ վանդակում։ 5-րդ սյունակում հայտնի են նվազելին և տարբերությունը։ Հանելին գտնելու համար 55555-ից կհանենք 9999։ Եվ վերջին սյունակում բացակայում է նվազելին։ Հետևաբար 2 թվերը կգումարենք և ստացված պատասխանը կգրենք վերևի դատարկ վանդակում։